Բացենք փակագծերը, դա էսթետիկ գինեկոլոգիայի մի ճյուղ է, կարելի ասել Հայաստանի համար նորություն է, քանի որ մենք կարողանում ենք ֆրակցիոն ցեորկի լազերը լայն կիրառ գինեկոլոգիայում և բուժել այնպիսի խնդիրներ, ինչպիսին են անմիզապահությունը, արգանդի հեշտոցի պատերի իջեցումները, էսթետիկ տարբեր խնդիրներ, ինչպիսին են արտաքին սեռական շուրթերի թորշոմացությունը կամ պիգմենտավորումը, այդ թվում նաև կարողանում ենք լուծել տարիքային ատրոֆիաները, կանանց մոտ չորությունները։ Եվ պարզապես հետծննդաբերական, օրինակ, բազմաթիվ կանայք գանգատվում են այնպիսի խնդիրներից, որ սեռական կյանքը, այսինքն օրգազմի զգացողությունը նվազել է, նույնպես այդ հարցը կարողանում է ֆրակցիոն ցեորկո լազերը լուծի և վերադարձնի, այսպես ասած, հին էսթետիկ տեսքը, որը եղել է կնոջ մոտ միշտ ծննդաբերությունը։ Տարիքային սահմանափակում կա բժիշկ։ Ոչ, բացարձակապես չկա, հիմնականում դե բնականաբար այս ծառայությանը դիմում են այն կանայք, որոնք ծննդաբերել են, դրանք որպես օրենք 20 պլյուս կանայք են և այս մեթոդը կարողանում ամբողջովին լուծել տվյալ կանանց խնդիրները։ Բժիշկ, այս էսպիսի հարցը հետաքրքրում, չհամուսնացած, այսինքն աղջիկները հավասարակ այս նման ծառայությունից օգտվում են։ Ոչ, բացարձակապես չեն օգտվում, որովհետև բնականաբար սա ներհեշտոցային պրոցեդուրա է և կույս աղջկան հնարավոր չի կատարել, խոսքը ներհեշտոցային պրոցեդուրաների մասին է, եթե ինչ-որ արտաքին սեռական շուրթերի հետ կապված դեֆեկտներ է, օրինակ լաբիոպլաստիկա է կամ պիգմենտավորում մաշկի հա սեռական շուրթերի, բնականաբար ստեղ կապ չունի կինը ամուսնացած է թե ոչ կամ ապրում է սեռական կյանքով թե ոչ։ Իսկ այս պրոցեդուրան անցնելուց հետո վերականգնողական ընթացք կա, թե անմիջապես կարող են գնալ տուն և վերականգման ընթացք ընդհանուր առմամբ չկա, խորհուրդ է տրվում, եթե հեշտոցի օրինակ անմիզապահության կամ հեշտոցի իջեցման համար է, 3 օր վերականգման շրջան, որից հետո կինը արդեն կարող է մտնել սեռական կյանք։